Բարիերեկո, սիրելի հեռուստատիտողներ եւ ռադիոլսողներ, եթերում առաքելություն հեռուստացրագրի հատուկ թողարկումն է։ Ես Բալաբեկ Բարսամյանն եմ։ Արգելներս այսօրվա առաքելության հյուրսը հանրային ձայն կուսակցության պատվավոր նախագահ Վարդան Ղուկասյանը։ Բարև ձեզ, պարոն Ղուկասյան։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալություն եմ հայցում։ Այս առիթն ցայլու համար եւ ուրախ եմ ձեզ տեսնելու մեր տաղավարիցներս։ Ինչպե՞ս եք։ Ոչ լավ, ոչ վատ, ձեզ էլ շնորհակալ եմ, որ ցանկություն եք հայտնել զրուցել երկար տարիներ արգելված անցամարվող Վարդան Ղուկասյանի հետ։ Պարոն Ղուկասյան, այս համայնքում արդեն այս հեռուստատեսությունը գործում է երկար տարիներ, ունենք լսարան, հիմնական լսարան արևմտահայությունն են եւ արևելահայությունը, հայաստանյան զանգվածները ձեզ քաջատեղյակ են, ճանաչում են ձեզ տարբեր սոցիալական ցանցերի միջոցով, կուզենայի անկեղծ նաև ձեզ ծանոթացնել մեր արևմտահայության հետ, իրանահայության հետ, եթե կարելի է ձեր կարճ կենսագրականը։ Ոչ մի խնդիր, այո, դուք իրավացիք, ինչ վերաբերում է արևելահայությանը, արևելահայությունը ինձ շատ լավ ճանաչում է արդեն, արևմտահայերու համար ոչինչ չեմ գրնասել, բայց կարող եմ ներկայացնել իմ կենսագրությունը։ Ես ծնվել եմ 1977 թվականի ապրիլի 25-ին քաղաքամար Երևանում, մանկությունս անցել է հոկտեմբերանում, ավարտելա 4-րդ դպրոցը, Ձերխոն Արծարա Վարդան Ղուկասյան, ապա ընդունվել է բժշկական ուսումնարան բուժական կուրս ֆակուլտետ ծառայել լեզվաց ուժերում, զորացրվելուց հետո անցել է ծառայության Հայաստանի Հանրապետության ռազմական ոստիկանության military police վարչությունում, դրա հետ մեկտեղ ավարտել է իրավագիտական ֆակուլտետը, հայ-ռուսական միջպետական համալսարան, 16 տարվա ծառայողական ստաժ, կոչումով մայոր, 12 տարի ռազմական ոստիկանության համակարգում ծառայելուց հետո անցել է ոստիկանական համակարգ, որտեղից դուրս եկել իր դիմումի համաձայն, հայաստանի համար 3 տարի դատապարտվել է ազատ ազատման շորթման հոդվածով, դա հայաստանի իշխանությունների ամենասիրած հոդվածն էր այս ժամանակվա մինիստր ոստիկանության Վլադիմիր Գասպարյանի, 2017 թվականից Բերդի ծառայության դուրս գալուց հետո ստիփաց եղել լքել Հայաստանի Հանրապետությունը, ապարելով Եվրոպաներում եւ Ռուսաստաններում, մի երկու տարի աշխատել է Ռուսաստանի Դաշնությունում որպես պարամեդիկ, այդպես բացատրենք մեր ամերիկյան հայությանը, 18 թվականից սկսել է ակտիվ վարել, ինչ են ասում, բլոգերային հաղորդում, հա, ես մաքսիմալ փորձում եմ օգտագործել ամերիկյան լեքսիկոն, բարապաշար, կամաց-կամաց 2019 թվականին ստեղծեց հանրային ձայն հաղորդաշարը, 2020 թվականին մասնակցեց ընտրություններին հայոց հայրենիք կուսակցությամբ, 2022 թվականին, 22 երևի, եթե չեմ սխալվում, ստեղծեց հանրային ձայն կուսակցությունը, մասնակցեց վերջերս 2023 թվականին Երևանի քաղաքապետի կամ ավականու ընտրություններին, հավաքեցի 10% ձայն, մոտավորապես դա 22,000-ից մի փոքր ավելի, ունեմ Երևանի քաղաքապետարանում 7 մանդատ, շուտով կդրվի քաղաքապետ, եւ վարելով 3 տարի անընդմեջ հանրային ձայն հաղորդաշարը, շաբաթական մինիմում 3 անգամ, իրականացնելով բազմապիսի բացահայտումներ, ինչպես քերական հանցագործություններ, այնպես ոչ քերական հանցագործություններ, պատճառ հանդիսացավ Բերձոր եւ Աղավնոյ գյուղերը, որոնք որ կարմիր ժապավենով ազդվեցին 2021 թվականին, եթե չեմ սխալվում, Ադրբեջանին, որպես Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի կնոջ ծննդյան օրը հենց պետք է հանձնվեր Մեհրիբանի, իմ կոչով մարդիկ այրեցին իրենց բնակարանները, եթե չեմ սխալվում, 3 հոգի այրեց, 3-ից 2-ին հանրային ձայն հաղորդաշարը իր հովանավորների միջոցով,
հրամանդրեց բնակարաններ Գեղարքունիքի մարզում եւ Սյունիքի մարզում, իսկ երրորդին տրամադրվեց անզամկետ բնակարան Էժմիածին քաղաքում։ Մեր միջոցով կանխվել է Հայաստանի պաշտպանության նախարարությունից 27 միլիոն դոլարի առևանգումը գործող նախարար Տոնոյանի կողմից, որը հիմա գտնվում է Կալանավայրում, բազմաթիվ հանրային հարցերին տվել է լուծում, ինչպիսին խորհրդային միության աղբյուրը Արմեն Ջիդախանյանի գերեզմանը, Կարեն Դեմիրճյանի տապանակարի հարցը, հիմա ես չեմ կարող հիշել ամենը ինչն են արել ենք, այսինքն հանրային ձայնը իր ստեղծման օրվանից եղել է հանրության կողքին։ Ենթարկվել ենք տարբեր քարկոծությունների, տարբեր իշխանական և ոչ իշխանական թևերի կողմից, տաշնակության կողմից, կառավարության կողմից, հանրապետականներու կողմից, բարգավազներու կողմից, ամենի կողմից։ Հանդես են եկել և հանդես են գալիս որպես ռադիկալ ընդդիմություն, կատեգորիկ շնդումելով բոլոր 4 ղեկավարներին՝ Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան և իհարկե Նիկոլ Փաշինյան, համարելով հայ ազգի ախտը, հայ ազգի դժբախտությունը այս 4-ին, և միշտ էլ հայտարարել է, որ իշխանության գալու դեպքում այս 4-ը պետք է ենթարկվեն անհապաղ մահապատժի։ Չգիտեմ, որքանով կարողացավ։ Ընդհանրապես կարողացաք, նաև կուսակցության քաղաքական կողմնորոշումն էի ուզում, արդեն հասկացանք։ Պարոն Ուգասյան, հայրենի և մայրենի իշխանության ապիկար քաղաքականության հետևանքով այսօր զինաթափվեց հայ զինվորը, հայ մարդը Արցախում։ Կան այս իրավիճակի մեջ էլ հայորդիններ, որոնք որ կամավոր հանձն են ուզում առնեն ղեկը, թե Արցախի, թե ինչու՞ չէ նաև Հայաստանի որոշիչ կամ որոշում կայացնող լծակների, սակայն իշխանությունները չեն տալիս, թե Արցախի, թե այստեղի հայրենիքի, որն է ձեր գնահատականը։ Նախ ձեզ ուղեմ, Արցախի իշխանություն մենք չունենք, եկեք այդ բառը հանենք արանքից, մենք ոչ Արցախի իշխանություն ունենք, ոչ ունենք Արցախ, այլևս դա մեկ։ Ես չգիտեմ խի, զարմանում եմ, զայրանում եմ մարդկանց վրա, որ այսքանից հետո դեռ ասում են Արցախ, Արցախ, Արցախ նեմա, չկա Արցախ, սա եկեք արձանագրենք։ Երկրորդը, եթե կան մարդիկ, ես չգիտեմ ով են այդ մարդիկ, որ ուզում են իշխանություն վերցնել, ես միշտ հայտարարել եմ նամանավան վերջին օրերին, հայտարարում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը կարելի է վերակենդանացնել միայն մեկ պարագայում, և որ 4 բոլոր, այսինքն ներկան և նախորդ 3-ը, այլ Լևոն Տեր-Պետրոսյանը արդեն իր տարեկն արել է և խոչընդոտ չի կարող հանդիսանալ, եթե մենք հումանիտար առաքելություն ունենք կամ տարապում ենք հումանիզմով, ապա Լևոն Տեր-Պետրոսյանին ծմադատել, իսկ ինչ վերաբերվում է 3-ին, մինչև 3-ի հարցը մինիմում հերակատարողական հիմնարկ, ասիքն բերդ, մենք չուղարկենք, հետ չեմ ասում գնդակահարություն, ոչ մի կերպ, ոչ մի մաքուր իշխանություն, ոչ մի հայրենասիրական առաքելություն ունեցող իշխանություն չի կարող վերցնել երկրի ղեկը։ Այս երկուսը, ավելի շուտ 3-ը, Նիկոլ, Ռոբերտ և Սերժ, մեկը մյուսի հետ փոխանցումներով խաղալով, երբեք թույլ չեն տա, որ որևիցե մի իշխանություն, այսինքն ընդդիմություն դեմից հետո նոր իշխանություն գա և հայտ ներկայացնի երկիրը կառավարելու հարցում։ Վառօրինակ, ես ինքս նվաստս, որը ամենքեր չի կարողանում անգամ ամենամեծ ցանկության դեպքում հրավիրել հանրահավաք, հրավեր, չգիտեմ, փորձել կապ հաստատել ժողովրդների հետ, որովհետև իրանք անմիջապես իրանց մարդկացով և ոստիկանական ուժերը օգտագործելով լիկվիդացնում են ցանկացած ընդդիմություն, ամբողջը վերցնում իրենց ձեռքը, ռադիկալ էմոցիոնալ ֆոնի վրա գտնվող ամբողջը, և տանում են դեպի մարում, տանում են դեպի ակտիվիստներին, դեպի բերդերը, օր-օրի վրա մաշացնում, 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 վերջում ասում
հաջողություն ձեզ էսեր։ Նիկոլը նորից վերաբերվում է։ Պարոն Ղասյան, ըստ ձեզ Արցախից համատարած գաղթը դուրս գալը սա քաղաքական որոշում է, թե ուղղակի վախի արդյունք, այսպես։ Չէ, սա ուղղակի վախի արդյունք չէ, սա իհարկե քաղաքական որոշում է։ Հենց ամեն ինչ արվեց այնպես, որ ժողովուրդը դուրս գալ։ Նախ գիտեք ինչ, ես խիզ զայրացած եմ, որ Արցախ այդպես շուտ հանձնվեց, շատ խիստ։ Այսինքն ես չեմ ուզում վիրավորել որևիցե մի արցախցու, բայց մենք տեսանք, որ առանց Հայաստանի Հանրապետության զինված ուժերի Արցախը անկարող է եղել միշտ։ Եկեք սա արձանագրենք։ Թե առաջին Արցախյան պատերազմի ժամանակ, թե մնացած, օրինակ միշտ էլ Արցախի ժողովուրդը, որ ասում է ծուրը նստենք եւ դուզը խոսենք, նա ասում էր, որ մենք ենք հաղթել, մենք ենք տրվել, դուք այնքան որ եկել եք մեզ աջակցելու։ Դա զերական ժողովի ընդգաս կլինի, այդ արտահայտությունները եկեք ոչ մեկս մենք մեզ հետ չխափենք, չէ՞, 92-3 թվականների ժամանակվանից, երբ որ Հայաստանը ներքաշվեց Ղարաբաղյան կոնֆլիկտի մեջ, շատ արցախցիներն ասում են, մենք թուրքերի լավ ապրում ենք, դուք եկաք հարամարիք։ Եվ այս հարցը միշտ եղել է, 44-րդ պատերազմի ժամանակ, ապրիլյան պատերազմի ժամանակ, ընդհանրապես բոլոր պատերազմների ժամանակ, հայաստանյան զինվորները ատամներով պահել են Արցախի հողը։ Եվ միշտ արցախցին ասել է, մենք կարնակ պահենք, մենք էսպես, մենք էնպես։ Հայաստանի Հանրապետությունը ամբողջությամբ դուրս բերեց իր զինված ուժերը, Արցախում մնաց շոթակի, հա, համենայն դեպս թողեցին հայաստանյան կոնտինգենտ, բայց ձեն չհանելով, չարձանագրելով, որ մենք թողել ենք, դրա վարապացույցը նաև Արցախի դաշնակ իշխանության հայտարարությունն էր, ես մի քանի առաջ, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերից ներկայացուցիչներ կան, որոնք ևս նորից պետք է դուրս գան կամ դուրս եկան, 1,500,000,000 դոլարի սպառազինություն մնացել է Արցախում ամենամինիմալ հաշվարկներով։ Եվ երբ որ Արցախը ընտրեց պարլամենտը, ընտրեց այսպես կոչված իր նախագահան, որին որ Ադրբեջանն ասել էր հանկարծ չընտրեք, որովհետև ես կպատվեմ, դաշնակ կոչեցյալները, որոնք որ քննադատում էին այն նախորդ երևույթին, ու մարմնազգալն էր Արայիկ Հարությունյան, այն կոֆե խմողան, ամեն ինչ արեց, նա պիտի գնա, նա գնաց, եկավ իրանց մարդը, մի քանի ժամանակ հետո հենց Ադրբեջանը սկսեց ռմբակոծել, վերցրեց ամբողջ զորքի վերամանտ տվեց, հետ նահանջ, և թողելով 60 քանի մարտական դիրքեր մենակ մի թևի վրա, միանգամի սպիտակ դրոշները բարձրացրած իջան, հետ նահանջ տալով թույլ տվեցին հակառակորդին մտնել Արցախի գյուղերը, իրականացնել ջենոսայդ, օգտագործեմ անգլերեն այդ բառը, սպիտակ դրոշները, ձեռքները, զինվորները, այն զինվորները, որոնք որ զենքը վայր դրեցին, լսելով ռուսական խաղաղարար կոնտինգենտի կամ լսելով իրենց իշխանություններին, վայր դրեցին, միանշանակ միանգամից մեծ մասը կոտորվեց, գնդակահարվեց, ողջվեց, գլխատվեց, չգիտեմ ինչ ուզում եք, դրանցակ համար եք, բռնաբարվեց և այլն, և ես ինձ համար արձանագրեցի, որ այն տասնյակներով, ասենք երևի մի 40-50-60 այն գեներալները, որոնք որ կային Արցախի, չէ՞, Արցախի Հանրապետությունը, պաշտպանական բանակը, մատերիս վրա ես չեմ կարող ասել, թե քանի գեներալ ունի, անթիվ անհամար, ամեն մեկը 9-ամսական հղիությամբ, որով այն որ նայում էիր, առանց վիզ, գլուխը միանգամից հակցրած մեջը, անհասկանալի դեմքերով, չէի հասկանում, սա ում դեմք է, սա հայ է, սա արաբ է, սա թուրք է, թե մոգոլոյի դա, անհասկանալի դեմքերով, մենք հասկացանք, որ Արցախը ոչինչ չունի, եւ որ որոշակի մարդիկ ասում են շատ ներողություն, ինչպես կռվեինք, ադրբեջանական կողմը ցույց տվեց, թե ինչ էր հանձնել Արցախի բանակը Ադրբեջանին, բավականին լուրջ սպառազինություն, անսահման քանակության փամփուշներ, արկեր, չգիտեմ, գնդացիրներ, պուլիմիոտների,
Ես ուղղակի քանի որ արևմտահայեր են մեր աուդիտորիան նաև, ես ուղղակի չեմ կարողանում կողմնորոշել այդպես որ լեքսիկոնով, որ բառապաշարով արտահայտեն, որ ինձ համար ամաքսիմալ հասկանալի լինի։ Եվ երբ որ մարդիկ օրինակ են դասը կրած, ինչպես կրենք, ես անմիջապես վերում եմ Աֆղանստանի օրինակը։ Երբ որ 70-ական թվականներին խորհրդային միությունը Սովետ Յունիոն հարձակվեց, այսպես ասած, Աֆղանստանի վրա եւ 20 տարի, 10 քանի տարի մնաց այնտեղ, աֆղան ժողովուրդը պուշտում եւ այլն մարտնչում էին մեկ ավտոմատով, մեկ գնդացիրով, հա, AK-74 կամ 47։ Չունենալով ոչ զրահատեխնիկա, ոչ զրահամեքենա, ոչ ֆագոտ, ոչ հակաօդային պաշտպանության միջոց եւ այլն։ 92 թվականին Արցախը նույնն էր։ 92 թվականին Արցախի սկիզբը։ Ավելի լայն օրինակներ են բերում, կամ նույն ասենք օրինակով, երբ որ Միացյալ Նահանգները մտավ Աֆղանստան, եւ 20 տարի մնաց Աֆղանստանում։ Այնտեղ եւս նույն աֆղան ժողովուրդը մարտնչում էին ընդամենը մեկ ավտոմատով։ Իսկ այստեղ մենք ոչ թե միայն ավտոմատներ ունենք, մենք ամեն ինչ ունենք 20 զինտեխնիկայից եղել։ Բայց մենք տեսա գործ զինտեխնիկայի վրա սպիտակ դրոշը խփած, մեր ժողովուրդը հանձնվեց։ Այսինքն այն Աբաջանի նման զինվոր, ովը որ իրեն ինքն իրեն պայթեցրեց նռնակով եւ իր կյանքին վերջ տվեց, եւ միանգամից 3-4 ադրբեջանցի զինվոր կյանք խլեց եւ հայտարարեց, ով էս մարտական դիրքը հանձնի, ես նրա մաման հայոյանքով, մենք Աբաջանի նման Արցախում մեկ գեներալ չունեցան, մեկ գեներալ, բոլորը հանձնվեցին եւ բոլորը Վասկով կամ մինչեւ այդ արդեն փախել էին մայր Հայաստան տեր կանգնելու իրենց բազմամիլիոնանոց կապիտալին, որը որ բերել եւ լցել էին Հայաստանում, եւ դա այդ պատճառը, որ Երևանի ժողովուրդը, Հայաստանի ժողովուրդը տեսնում էր, որ Արցախի ամբողջ վերնախավը, բոլոր նախագաները, Արգա Դիղոգասյան, Բագո Սահակյան, բոլոր այդ զինված ուժերի ազգային անվտանգության ներքին գործերի, բոլոր այդ գեներալներ, նախարարներ եղել, բոլոր Հայաստանում օլիգարխներ են, եւ ամեն մեկի կարողությունը մինիմում գնահատվում է 8 միլիոն դոլար, մինիմում։ Եվ այս անհավասարության, այս անարդարության, այս կոռուպցիայի եւ վստահության կորուստը Ղարաբաղյան չինովնիկների, իշխանավորների եւ Հայաստանի ժողովրդի, հասարակ ժողովրդի միջեւ հանգեցրեց այս անտարբերությունը, անտարբերությունը Արցախի, Արցախցու նկատմամբ։ Եվ այս անտարբերությունն էլ պատճառ հանդիսացավ, որ 9 ամիս, երբ որ Արցախը գտնվում էր շրջապատման մեջ, Հայաստանի ժողովրդը լիակատար անտարբերության էին մատնել եւ գումարած դրան դաշնակները, ինչպիսին է Իշխան Սաղաթելյանը, որին ես անվանում եմ Բեղլու, դա ձկի տեսակ է, Բեղլու կամ Կիրկի, ոնց որ ժողովուրդն այն ասում, 9 ամիս շարունակ Հայաստանի ժողովրդի մատների վրա պատածեցուցեց, վերջում Արցախը հանձնեց խաղալով իշխանավորների հետ, իհարկե մեկը մյուսի այն ֆուտբոլիստների նման գնդակը փոխանցումներ կատարելով, ամբողջ ժողովուրդը դուրս էր գալիս փողոց, որպեսզի վրընդեր այս աբիգար իշխանությանը, Իշխան Սաղաթելյանը գցում էր հետևից եւ մաներ տալի ամբողջ Երևանի փողոցներով, սա Թումանյանն է, սա Ամիրյանն է, սա Սայատնովան է եւ այլն։ Բոլորս ամբողջ ազգը հետևում էր, թե ինչ է կատարում մինչ օրս։ Բարո Գասյան, տեսել եք, եւ նույնը կրկնվեց հիմա, նույնը սա, մի քանոր առաջ նորի ժողովրդի լցեց փողոց, այն տղաները, որոնք որ այդպես ռադիկալ էին տրամադրված, մարտական էին տրամադրված, որ դուս գայ այս իշխանությանը քշեն, խաղացին դրանց հոգեբանության հետ, օբի պետք է ասեմ, բայց այդպես է հնչում, քսի տվեցին, ֆաս հրամանը տվեցին կառավարության շենքի վրա, որտեղ ոչ մեկ չկար, իհարկե թողեցին գնացին տուն, դեր ունեցավ Բախում ոստիկանության եւ ցուցարարներու միջեւ, տվեցին ապակիները, կոտրեցին կառավարության շենքի, չէ որտեղ մարդ չկա եւ այլն, գնացին տան լցին բերթերը, հիմա 100-ից ավել երիտասար գտնվում է քերակատարողական հիմնակերում, անգլերեն չգիտեմ ոչ ադակոշում, բանտերում, ահա։ Այսինքն ու նորից նույնը այսօր արդեն հրապարակում 1000 հոգեմարդ հավաքված է լինի, թե ոչ։ Վերջ, մաշա, պրծա, վերջացավ։
Panu Ugasian, Hayastani Hanrapetutyuna handisanum er Artsakhi hayutyan anvatangutyan yerashkhavor. Ir patirazmakan shrjanum, patirazmakan iravichaki mech, ir angortsutyunov, espes asem, chkarogatsav pashpanakanel. Naev, yete chem sxalum, naev ais amragervats er sahmanadrutyunum. Երկրի նախագահը, պրեզիդենտը Հայաստանի Հանրապետության, որը ատամներով պետք է կարշված լիներ սահմանադրությանը, որպեսզի չխախտվի, նա էլ ընդեղ է մինչ օրս անգործության մեջ, ձեր գնահատականը։ Գիտեք ինչ հետաքրքիր, գեղեցիկ բառեր օգտագործեցիք, սահմանադրություն, երաշխավոր, երկրի նախագահ, Gunavor, terminologia asta, Gunavor, barele, coptagor. De identitate anunțele, etc. A, identitate anunțele, etc. Anunca, bai, amanum, cica. Asta ca nume. E crina haga, o ve e crina haga. Mi-a vahaș. Ima vor, asen, e gnahata cantam, anunț, își pesc asen, ahtoroșum, diagnaz. Meng, Գործունենք անձանցեր, որոնք քրոնիկ տականք են։ Մենք գործունենք անձանցեր, որոնց մեջ որ հայ բառը պետական պաշտոնյա, ոչինչ նրանց մեջ չկա։ Իրենք նման են մի անոթի կոլբա, որի մեջ լցված է թափանցիկ հեղուկ։ Ուբեանը փագե, բայց եթե որ այդ կոլբեն բացում ես, որ տենաս մեջը ինչ է, այդ դարշա օտությունից անմիջապես փագում ես, էսենցիա կա, անգլերեն չգիտեմ ոչ է, որ օտ անմիջապես կամ նաշադիր նիսպի, խփում ես էսենց միանգամից փելագարվում ես ու փագում ես տարճա, կծում ես մի կոմի վրա, իրենք այդ են, բոլորը կարճած աթոռներից, այդ պաշտոններից, այդ աշխատավարձերից և պարգևավճարներից, նայեք, մեկ տարուց ավել է հասարակությունն ասում է ընդդիմություն, այսպես կոչված պարլամենտական, դու դեմ ես այս իշխանությանը, ասում է այո, բա որ ասում է այո, ապա ինչու վայր չես դնում քո մանդատները պատգավորի, որպեսզի առաջացնես սահմանադրական ճգնաժամ, որ դու սահմանադրությու բառը չօգտագործեք, դες կուլտուրական բառապաշարում եք, որպեսզի առաջացնես սահմանադրական ճգնաժամ, Եվ ստիպես այս իշխանությանը գնալ ընտրությունների։ Այս իշխանությունը իմ աչքի լուսից չի, բայց եթե դու այդ հրաշով, այդ ինբիցիլ երևույթին, այդ թուրք անբարոյականի զավակին ասում ես մանդատը հանձնի, ներողություն, իշխանությունը հանձնի, բայց դու քո քնձախ մանդատը չես հանձնում, նա ո՞ս կարող է քեզ իշխանություն հանձնել։ Նիկոլ Փաշինյանը մարտի 1-ի դեպքերը հիշում է, երբ որ Ռոբերտ Քոչարյանը Ղարաբաղից բերած սպեսնազին, հադուկ ջոգադայիներին, հակցրել էին Հայաստանյան համազգին, զենքը տվել էին ձեռն, ասել էին գնդակահարել, հանին ու գնդակային ժողովրդին։ Նիկոլ Փաշինյանը ավելի ահավոր այլիկը գնա, քան Ռոբերտ Քոչարյանը, նա ոչ թե ժողովրդի կգնդակարի փողոցում, նա ժողովրդի կգնդակարի անգամ շենքերի մեջ։ Այս մարդը իշխանություն չի հանձնի, նախ չէ թողի կողինները, որովհետև հասկանում են, որ ժողովրդական հաշվե հարդարը ռադիկալ մասայի, այս անգամ չեն ասելու, տեսնենք հաջորդ եկողը կպատժի թե ոչ, որ գայն էլ ասի թե կոպեք կոպեք քյաբաբ քյաբաբ պատասխան եք տալու, ու այդպես էլ 5 տարի անցնի և ոչ մեկ պատասխան չտա, ժողովուրդը արդեն են ռադիկալ մասսա, իմ մասսան, ինպես մտածողները հասկացել են, որ սրա օհաջորդը որ եկա, չպիտի թույլ տաս, որ ծախվի տեղում փողոցային ժողովրդավարական հաշվե հարդար, ինչ ոստիկանություն, ինչ դատարան եւ այլն, չկա, մեկ այդ համակարգը չունենք, ես ցանկանում եմ, որպեսզի ինձ ոչ մեկ չընդունի որպես ահաբեկիչ կամ ռադիկալ երևույթ, Հայաստանի Հանրապետությունում դատարան բառը գոյություն չունի, դատախազ բառը գոյություն չունի, արդարադատություն, արտահայտությունը ինչ է դա նշանակում, հայ ժողովուրդը չգիտե։ Եվ սրանք ամենը իմանալով, այդ քպականների շրջապատը,
ընդեղ փոխվարչապետներ, ազգային ժողովի նախագահ, նախարար, այդ ամենը հասկանում են։ Եվ պետք է ամեն ինչ անեն, դա արյունով կլինի, թրով կլինի, ամեն ինչով կլինի, իշխանությունը պահել։ Իսկ իշխանությունը թուլացնելու, ստիպելու, որ սրանք հանձնվեն, սրանք ինչ-ինչ ընտրությունները չեն, այլևս քան որ կերծելու հանգաման գոյություն չունի, շատ քիչ է, իսկ սրանց հեղինակությունները ենք անցած էլ, որ իշկան էլ կերծեն, միանշանակ մեծամասնություն ազգային ժողովում չեն կարող կազմել։ Հիմա եթե ընտրություն լինի, Նիկոլ Փաշինյանը կարող է հավաքել մաքսիմում 35%, մաքսիմում, դա ցույց տվեց Երևանի արդյունքները։ Իսկ ունենալով պարլամենտում 35%, մի կողմն 75%-անոց ռեալ ընդդիմություն եթե լինի, Նիկոլ Փաշինյանի իշխանությունը վերջ, վերջացավ, ֆինիշ, կլոս։ Այդ մնացած ով կա չկա, բոլորին պետք է հաճարարել համաներում դերթերը դադարել, այսօր քննելու դեռ չկա բանտերում, ու այդ դրանց բոլորին լցել բան, նախնի և ներկաների հետ միասին, այլ տարբերակ Հայաստան Հանրապետության բաղմակյանքի և գոյության համար ես չեմ տեսնում։ Պարոն Ղուկասյան, Երևանի ընտրությունները վերլուծեցիք, դուք ինքներդ մասնակցեցիք, հա ձեր կուսակցությունը, դա արդյունքներ մարդկանց չմասնակցելու, թե իրականության մեջ արդեն ժողովուրդը հոգնել է Փաշինյանի կառավարությունից։ Եվ ժողովուրդը հոգնել է, ժողովուրդը չէր պատկերացնում, ժողովուրդը չէր հավատում։ Դուք տեսաք, մասնակցեց ազգաբնակչության 25%-ը լավագույն դեպքում, 23%-ը 25%-ը էր, շատ քիչ մարդ մասնակցեց, և երբ որ ժողովուրդը տեսավ, որ հանրային ձայնը շեմը հաղթահարեց, նայեք, մինչև ընտրությունները ես շատ և շատ, այսպես ասած, քաղաքական հեղինակավոր դեմքերի են զանգահարել և առաջարկել են մտնել հանրային ձայնի նախընտրական ցուցակի մեջ, ավականո ցուցակի մեջ, բոլորը մեղել են տարբեր պատճառաբանություններով և մի մասը վախենալով, որովհետև ահորման սկզբին, երբ որ ներկայացրեցի ես ինքուսակցությունը, չարձանագրեցի, որ մենք ունենք 11 քաղ բանտարկյալ բանտերում, հանրային ձայն ցուցակցությունից 11 հոգի այս պայդրությամբ կալանավորված է, տանով, տեղով, ընտանիքով, մարդ, կնիկ, երեխա, սա դերթերում են, այս իրավիճակն է մեզ մոտ, շինցուկ հերական գործերով, մի մասը վախեցավ, մի մասը ասեց, այ մարդ, ես մարդը կամերայի դեմ է նստած, մենք Հայաստան, ես եսին որտեղ արենք, ընդեղից հնչեցնելով հայրախառը բարեր, հա, ճիշտ է, որ շատ մեծ աուդիտորիա ունի, բայց հաստատ չի անցնի, այն մի մասն ասեց, յաման, ամոթ, հա, ես կուլտուրական մարդ եմ, ինձ ասելու է, գնաց եմ ատել մի մարդու կուսակցություն, ում եթերի ժամանակ յուրաքանչյուր 5-րդ բառը հայրենիք է, բայց երբ որ արդյունքներն ամփոփվեցի և հասարակությունը տեսավ, ով հրաշ, ինչքան էլ ես մարդուն խանգարեցի, ինչքան էլ 46-ը քրեական գործ վրեն հարուցած, միջազգային հետախուզում հայտարարած, ընդեղ ինտերպոլով, YouTube-ը փակեցի, ամեն ինչ արեցին, կուսակցականներին լցեցին բանտերը, բայց ես մարդը 23,000 ձայն հավաքեց և անցավ, ու այդ բոլոր մարդի կողքերին, որ ասել էին ոչ, կամ ուղղակի կմտածենք, ու էլ հետ չէին զանգել, մեզ մասը սկսեցին կապնվել, ասել մենք ափսոսում ենք, որ քո առաջարկությունը մերժեցին, բայց ինչ վատ բան եղավ, ես սխալ եմ արել, որ չեմ, այլտես տարբեր պատճառաբանություններ, և այն մարդիկ էլ ոքեր, որ չէին գնացել, դրանք էլ իրենց երբին սկսեցին զանգել, վա եթե մենք իմանայինք, որ դուք անցնող է, մենք էլ կգնայինք, այսինքն ես միանշանակ համոզված եմ, որ իրականում հանրային ձայնի տոկոսերն ավելի բարձր են եղել, քան այն շուտ ինձ տվել են, որովհետև երբ որ մի քանի ընտրատեղամաս բացեցին և վերահաշվարկ արեցին, որ քաղաքական քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն անցկացնեին, իմ ձայներն ավելացան ԿՊ-ին ինչ արի։ Այդ հենց եղավ, այսինքն ու ես չունեի, ամենակարևորը ես չունեի վստահված անձինք, ընդամենը ես կարողացել եմ ծածկել 120 ընտրատեղամաս 500-ից, մնացած ընտրատեղամասում ես մարդ չեմ ունեցել, այսինքն ինչ կարացել են անել են, ոնց ուզեցել են խաբել են, և այսքան ինձ մաշացնելու արդյունքում ես կարողացա տանել 10%, մասնակցեցին 14-ը կուսակցություն, սա խայտառակություն էր, հոգնիկ Երևանի համար, ամբողջ 90 միլիոնանոց Թուրքիան մասնակցում էր կուսակցություն, միակ ինչ-որ Երևան մասնակցումը 14 կուսակցություն, ապսուրդ, այսինքն մնացածը
մտել էին ձայներ գողանալու համար եւ անգամ հիմա երբ որ անցել է 5 կուսակցություն դա Նիկոլի կուսակցությունն է դա Վազգեն Սարգսյանի քվոր կամ ինչպես ես եմ անվանում կուսակցությունը իրականում եղբոր որը իբր թե ընդդիմությունն է բայց հեզակմյան քաղաքացական պայմանագրի հետ դա Հայկ Մարուսյանի կուսակցությունն է այն կոլոտ մարդու ով իբր թե ընդդիմությունն է բայց արդեն իրեն ձայն տվողները հասկացան որ սա եւս մտել է ձայները գողանալու ընդդիմությունից Մյուսը Թևանյանն է ով 4-րդ տեղն է մեկ երկու երկու ներողություն 3-րդ տեղն է ու ասում եմ ես պիտի լինեմ այսօր վարչապետ ինքը մասնակցել ավական ընտրությունների ավագի 3-րդ տեղն է բռնել բայց հենց հրապարակ ասում եմ ես լինեմ վարչապետ դու ցիս բացես ես եւ 5-րդը ես եմ եւ իմ են առաջարկությունը որ ընդդիմություն եկեք միանալ իրար եւ ցույց չտանք որ քաղաքացական պայմանագիր փոփոխությունը վերարտադրվի Երևանում հարգալով հաղորդավար նաև առաջարկ արեցիք որ վերահսկողության լծակը տանձես Ենից ես առաջարկություն ասեց եկեք միանալ դրանից հետո ընդեղ ասեցին դե ուրեմն մենք ենք լինում քաղաքապետը ես ասի համաձայն եմ դուք ձեր մեջ որոշեք ով է լինում քաղաքապետը տարօր Թևանյանը այդ Թևավորը թե կոլոտ մարդը Հայկը ընդեղ Հայկը ասեց ոչ ես եմ տարել շատ ձայներ ես պիտի լինեմ ասեցի բարի դու ես լինում դու ես լինում ես ոչ մի բան չեմ ուզում քեզանից ասում դու ես ձեր տակ դու ձեր եմ տալիս բայց վերահսկողական ծառայությունը տալիս ես ինձ եղբայր Ինչու ես դա ուզում եմ բացատրեմ ես Սյուրքի հայությանը, որովհետև Հայկ Մարուսյանը ունի անսահման քաղաքացիություն արշավույթ Չեխիայում։ Ընտանիքի ողջ անդամները Չեխիայի քաղաքացիներ են, այդ ու նաև տղաները, որոնք չեն ծառայելու Հայաստանի Հանրապետության զինված ուժերում երբեք, 25-26 արշավույթ ունի գրանցված Չեխիայում, որտեղից։ Չէ, որտեղից։ Չկան դրա պատասխանը, եւ ես ասում եմ եղբայր, եթե դու ուզում ես Ոչ մի խոսք, վերահսկողական ծառայությունը տալիս է ինձ, որպեսզի ես կարողանամ քո նախորդին, այսինքն պարոն Ավինյանին, Տիգրան Ավինյանին, իսկ կատարած կոռուպցիոն սխեմաները, այդ ապուրինի շինարարության թույլտվությունների, ինչ կակած կերտոտ բաներ, որ ասես սրանք այլ, կարողանա սահանել, գտնել, դիմել գլխավոր դատախազության, ասես խնդրեմ, ձեր քաղաքապետի պաշտոնակատարը իրականացրել է տասնյակ կոռուպցիոն հանցագործություններ։ Կալանավորեք Տիգրան Ավինյանին։ Բնականաբար դատախազությունը չի կալանավորի Տիգրան Ավինյանին, որովհետև եթե կալանավորի Տիգրան Ավինյանը անմիջապես Դաստայևսկու նման հատորներով հաղորդում կգրի Նիկոլ Փաշինյանի վրա, իսկ չանելու դեպքում մենք կարող ենք ժողովրդի դուրս բերել փողոց արդեն որպես լիակատար ընդդիմություն, ասես ժողովուրդ ջան, հանցագործին չեն կալանավորում։ Եկեք մենք հարցին լուծում տալ։ Ինչ ասում Հայկ Մարուսյանը, ասում եմ ոչ։ Դուք ինձ ընտրում եք, ես դառնում եմ քաղաքապետ, դուք իմոտ աշխատում եք ընդդիմություն։ Իսկ ինչ պիտի պատասխանի Վարդան Ղուկասյանը Հայկ Մարուսյանին, երեք մատների ամբողջականություն։ Այսինքն, այս մարդիկ այդտեղ էլ պարակվեցի, ու ամեն ինչ անում են, որ Տիգրան Ավինյանը վերարտադրվի նորից որպես Երևանի քաղաքապետ ձայների մեծամասնությամբ։ Պարոն Ղուկասյան, անցնենք կարճ դադարի ձեր թույլատվությամբ, կվերադառնանք շարունակենք այստեղից։ Հարգարժան լսարան, մնացեք մեզ հետ, կարճ դադար եթերում։ Հարգարժան լսարան, ովքեր որ նոր միացավ մեզ, հիշեցնում եմ, որ այսօրվա առաքելության հյուրսը հանրային ձայն կուսակցության պատվավոր նախագահ Վարդան Ղուկասյանը։ Պարոն Ղուկասյան, շնորհակալ ենք մեր զրույցը։ Արձանագրեցինք, որ այսօրվա խորհրդարանական ընդդիմությունը, որը արդեն հարատև ժամանակ, երկար ժամանակ ասում է, որ ժողովուրդ ոտքի կանգնենք իշխանությանը, հերացնենք, այսպես ասեմ, բայց ամենամեծ լծակը իր ձեռքում է, որ մանդատները կարող են վայր դնել սահմանադրորեն նոր ընտրություններ իրականացնեն, բայց չեն անում։ Ճիշտ հասկացանք։ Դուք շատ ճիշտ հասկացաք։ Պարոն Ղուկասյան, ինչպես եք վերաբերվում ազբանակ գաղափարախոսությանը կամ այս հայեցակարգին։
Ես ինքս, այսինքն իմ ողջ գիտակից կյանքի ընթացքում եղել եմ զինվորական, և գտնում եմ, որ հայ ժողովուրդը, ինչպես և Իսրայելի ժողովուրդը, դա իրենց հատուկ աշխարհագրական դիրքով, դա հենց այդպիսին էլ պետք է լինի Հայաստանը ազգ և բանակ։ Իսկ 30 տարիների ընթացքում Ղարաբաղյան կլանը, որը եղել է իշխանության և Հայաստանում, և Ղարաբաղում, ազգ բանակ անվան տակ թալանել, կեղեքել, հոշոտել է, թե ազգը, թե բանակը։ Ես ընդամենը ուզում եմ բերել մեկ օրինակ, որ Սերսարքսյանի վարորդ Վաչոն կամ Վաչագան Ղազարյանը, որ և նաև Ղարաբաղից, և նաև Ղարաբաղից, կոչումով գեներալ, նախկինում երթուղային տաքսու վարորդ, ընկեր Վաչոն, միայն վերջերս, որ այնել իմ երաբլուրի հողերը վաճառելու ֆոնի վրա բացահայտված այդ հանցագործությունները, որոնք ես ցույց տվեցի հասարակությանը, որ երաբլուրի ինչպիսի հողեր են վաճառված, ովքեր են դրանց սեփականատերերը, այդ գաղտնիքը ջրերից հանելուց հետո, Հայաստանի Հանրապետության դատաիրավական համակարգը կամ հրադադավանական համակարգը չարահացալ բացահայտման հետքերով գնալով հրապարակեց, որ Սերժի Վաչոն, որ հասարակության մեջ հայտնի, միայն Երևան քաղաքի մեկ թաղամասում, Պահոմյանի շրջան, մեկ թաղամասում ունի 22 միլիոն դոլարի անշարժ գույք, այսինքն հողատարածք։ Սերժ Սարգսյանի վարորդը միայն 22 միլիոն դոլարի հողատարածք ունի Եռաբլուրի տարածքում, այսինքն ամբողջ Եռաբլուրով եկալած մեկ վարորդը։ Դե եթե մեկ վարորդը Երևանի մեկ թաղամասում այդքան ունի, հիշատ ներողություն, իսկ ինչքան ունեն մնացած Ղարաբաղյան կլանի պաշտոնյանները ամբողջ Հայաստանով մեկ և Արցախով մեկ։ Արցախը ինչպես կթուկով այս արցախյան կլանի համար կթվել է և կթվել է, ընդերքից բռնած, այն ստորգետնյա հանածոներով, մետաղներով, ջրերով, ինչով ասես, ընդերքից բռնած կթել են, վերևից բռնած կթել են, հողերով և ոչ հարկ, ոչ տուրք, ոչ թալան, կեղեքել են, ոնց կարացել են, նույն ձևով բռնաբարել են Հայաստանի Հանրապետությանը, բարիս ամենաբուն իմաստով։ Եվ այսօր դրա համար մենք հայտնվեցինք այս վիճակի մեջ։ Մենք հայտնվեցինք հայ ժողովրդի հարյուրամյակը մեկ կրկնվող խայտառակ իրավիճակի, պատմության խայտառակ էջերից մեկում մեկ ականատես եղանք, որ դոկումենտալ կադրեր էինք դնում նայում կամ երեխա ժամանակ դպրոցներում կարդում էինք, որ ինչպես են տեղահանվել, ինչպես են կոտորվել, այ արևմտահայերը, որ նամալավան տարիքովները, ոգևոր հիմա ապրում են Միացյալ Նահանգներում, իրենց պապերի, տատիկների պատմածով հիմա ավելի լավ են, չի հիշում, թե ինչպես են տեղահանվել Վանից, Արդահանից, Մուշտից, Էրզրումից, Ղարցից և այլն։ Այն նույնը այսօր տեղի ունեցավ Արցախում, նույնությամբ, նույն ձեռագրով, նույն գաղտի ճամփան բռնած։ Ինչի հայ իշխանավորների, հայ ժողովրդի ընտրյալ ղեկավարների դավաճան կարթարակեր թալանչի կորումպացված լինելու պատճառով։ Ազգ պետություն, ազգ բանակ հասկացողությունը ցավոք սրտի հայերի մոտ շատ-շատ քչերի մոտ է դա ընդունելի և հասկանալ, ու մոտ էլ, որ ընդունելի է, կամ գտնվում է Եռաբլուրում, կամ գտնվում է Բանտերում, մեկ երկու հոգի գտնվեն ազատության մեջ, թե ոչ։ Այսպիսի մեխանիզմը մշակվել 30 տարի շարունակ, կրթվել է նման հասարակություն, կրթվել է նման երիտասարդություն, որ ամեն ինչ պետք է անել քույր սեփական ընտանիքի համար էր, օրինակ հանրային ձայնի լոզունգը ո՞ն էր, դուք քանդում եք իմ երկիրը, ես քանդում եմ ձեր տունը։ Շատերն էլ դատապարտում ասում էին, ինչի՞ ես մտնում մարդկանց ընտանիք, ես ո՞ւմ հասարակ մարդու ընտանիք չէի մտնում, հա՞, ես մտնում եմ չինովնիկի ընտանիք, այն չինովնիկի,
of talanela yet talanuma in yeskira, hanunir tanoch, hanunir yerekhaneri, hanunir siruhineri, is boyfriendneri, is chigidem azgul taki barekanneri barekeutsyan hamar. Նման մարդկանց ոչ թե պետք է խայտարակել, բարձավեկել, նման մարդկանց պետք է առասարակ ընդդակահարել, ինչի մասին է խոսքը։ Օրինակ, եթե մենք վերցնենք մենք նույն Տարոն Մարգարյանին, չէ՞, Երևանի քաղաքապետը եղել։ Նայեք, ինքը բանակ չծառայած, երեխեքը բանակ չծառայած, հերը բանակ երկիրը թալանած, ինքը թալանած և գեղեցած բռնաբարած ամբողջ Երևան քաղաքի եղած շեղածով, մարդ այսօր գտնվում է ազատության մեջ, հələ մի հատ էլ Մալալետկա աղջկան ամուսնացրեց եսին, ում հետ ռեկալա փեսումն էլ աղցրեց Իսպանիա, խնամիներն էլ, որոնք որ տարիներ շարունակ թալանել էին մետրոն, իմ բարձրաձայնելուց հետո խնամին էլ հետը փախավ Իսպանիա, երբ որ քաղաքական գործեր հարուցած եւ պետք էր ֆուլատրել նրան հանրապետությունը լքել, բայց Հայաստանը բաշխանությունն ասեցի, վեգալ տղուտ, վեգալ հարսիտ եւ գնա Իսպանիա, հետույքը տուշ արևին ու չգիտեմ ընդեղ եսի մինչերին։ Այս սա վիճակը։ Պարոն Ուգասյան, ինչպես ասացիք, ընդերքը հոշոտվեց, նաև հոշոտվեց փոխաբերական իմաստով սփյուռքը։ Սփյուռքայության հետ շփվելով, հատկապես, այսպես ասեմ, էլիտի հետ, բոլորը երկար տարիներ ցանկություն ունեն, իրենց անմիջական մասնակցություն ունենան պետականության գործին, բայց ցավոք սրտի իրար հաջորդ իշխանությունները ոչ մի առիթ չեն ընծայել։ Այսօր բոլորն էլ արդեն թեկուս ուշացած, բայց այն գիտակցության մեջ են, որ Հայաստանը բոլորի հայրենիքն է, ոչ միայն Հայաստանում ապրողների հայրենիքն է, եւ ցանկություն ունեն ուղղակի անմիջական դերակատարություն ունենան։ Ըստ ձեզ, ձեր կարծիքով, ինչպես եք պատկերացնում սփյուռքահայության անմիջական մասնակցությունը Հայաստանի պետականաշինության գործում, կամ հատկապես այս վտանգված վիճակի մեջ, որը հարցական հետ է արդեն կարծես է դրված։ Քանի որ ես հնարավոր եմ համարում, որ արևմտյան հայության մեծ մասը իմ մասին տեղյակ չէ, ես ուզում եմ լուսաբանել, որ 2020 թվականի պատերազմի ժամանակ, երբ որ ամբողջ Թուրքը լցված էր դրամահավաքության, հիշում եք, Հայաստան հիմնադրամ, տելեթոններ էին անում, ես միջեր էին անում, ես իմ կողքը պատրում էի, ասելով, որ մի արեք, գումար մի փոխանցեք Հայաստան հիմնադրամին, գումար մի փոխանցեք Միացյալ Նահանգներում Հայաստանի դեսպանատանը, նամալավան այնտեղ կար զինվորական կցոր, Վաշինգտոնում նստող այդ Աթաշե կոչվածը, ժողովուրդ մի ինչ լսեցին։ Արդյունքը եղավ այն, որ պատերազմից անմիջապես մի որոշ ժամանակ հետո Աթաշեն կցորը Վաշինգտոնում վերընկած, Ֆրանսիայում սեփականություն ձեռք բերեց, այսինքն ուզում է ձեռք բերի, հիմա չգիտեմ, իմ բարձրաձայնելուց հետո դա եղավ Ֆրանսիա թե մի քան պետություն, 160 միլիոն դոլար փոխանցվեց Արցախ, չէ՞, ինչ եղավ այդ գումարները, մենք չգիտենք։ Ես հիմա ուզում եմ մեկ վարկյան, քանի որ գնաց խոս դրանից, ես տեղ պիտի մոտ, հա, գրած ունենամ։ Ես հիմա շատ կարճ կընթերցեմ մի քանի սեփականություն, ինչը որ պատկանում է մեր հայաստանյան իշխանությունների, հա։ Օրինակ հիմա Միացյալ Նահանգներում շատ-շատ մեր հայրենակիցներ, որոնք ինչ են ասում ձեր մոտ, տաքսի են քշում, անունը չգիտեմ ինչ, ինչ են ասում դրանց ձեր մոտ, ասում տաքս, Uber, Abrek, քշելով Uber, աշխատելով օրը 2-300 դոլար, այդ 2-300 դոլարը ամբողջությամբ ուղեցին Արցախ 44 օրվա պատերազմի ժամանակ։ Այնտեղ լիքը ձեր մոտ կանայքա, որոնք որ ծերեր են խնամում ժամավճարով, Վարշավիր են, փողոց մաքրող են եւ այլն, իրենց այդ օրվա աշխատավարձը, հա, այդ ժամը 16-15 դոլարը փոխանցեցին այդ հիմնադրամով, այդ մարդիկ է բանկատրոններն ունեն։ Օրինակ նայեք, Երևան քաղաքի անմիջապես կենտրոնում սրտում գոյություն ունի հյուրանոց, մեծ սյուրկայերը կարող են խփել Google-ը, բացել բերեմ, ասես ճլապ, միանգամից ասեմ նայեք, Երևանի պլազա, հսկարթեր, ապակեպատ, գեղեցիկ, պատկանում է Ռոբերտ Քոչարյանի ընտանիքին, Ռամադա հյուրանոց, նայեք, Ռամադա, թուրքական բար, Ռամադան, Ռամադա հյուրանոցը, որը գտնվում է Փաստոս Բյուզանդ փողոցի վրա, պատկանում է
Բաքո Սահակյանի, Արցախի Էմի նախագահին, նախորդ նախագահին, Հիլտոն Հյուրանոցը, Գրիգոր Լուսավորիչի 4-2, ևս Ղարաբաղյան բան կլանին է պատկանում, Պարոնյան 8 հացերում գտնվող օֆիսները, շենքերը և այլն, Երևան Հյուրանոց, Աբովյան փողոցի վրա գտնվող 5 աստղանի ամենաթանկ հյուրանոցն է, Կինո Մոսկվայի հարևանությամբ, պատկանում է Ղարաբաղի նախագահ Արայիկ Հարությունյանին, Ավիատրանս Հյուրանոցը, ևս Ղարաբաղյան կլան, Մարիոթ Հոթել Ծաղկաձորում, ևս Ղարաբաղյան կլան, Ռեդիսոն Հյուրանոցը Մոնումենտում, Ռոբերտ Քոչարյան, Երազ բնակելի թաղամաս, Նացիոնալ Հյուրանոցի կողքի բոլոր բարձահարկ շենքերը, Բաբայան փողոցի էլիտար շենքերը, այնտեղ Թեթակ տոնավաճառի կողքը գտնվող Արցախ Հյուրանոցը, Ավանում Ավանգարդ Հոթելը, Կապուտակ Սևանը Ծաղկաձորում, Սևանում, եւ այսպես Դամյան Հյուրանոցների շարքն է, Լեոյի փողոցի վրա գտնվող գետահսկայական բարձահարկ շենքը, այնտեղ Ղարաբաղյան կլանը, դասը հարց տվեք, Ռոբերտ Քոչարյանը, Բաքո Սահակյանը, Արկադի Ղուկասյանը, ո՞նքան գումար դրեցի 44-օրյա պատերազմի վրա, զրո, զրո, ես պատրում էի մի արեք, մի փոխանցեք, կամ հասարակական օգնություն ուղարկեք, Հայաստանի Հանրապետությանը 1 դրամ անգամ պետք չէ տալ, պետք միմիայն հասարակական կամ եթե տալիս եք հարգելի սփյուռք, դու պետք է պահանջեք ծախսերի ցուցակը, իսկ ինչ ասում Հայաստան, ասում դու փողը տուր, բանի նման, կա COVID-ը ման, փողը տուր, ես ինչ կանեմ, կանեմ, բայց գնա, մարդիկ հարց են տալի, ինչ եղավ մեր գումարը, եղբայր, հաշվի տու երի, ես ասում քույրշու, փողը ծավալես կնա կարող ենք դես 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 մտել արչոտ տամ, այն նման ինտոնացիայի մեջ, իսկ իմ ասածն ի՞նչ է, Հայաստան հիմնադրամ, գրող ու սեր ցավ հիմնադրամ, որ տարիներ շարունակ քալանեց ամբողջ աշխարհը հայությանը, վերցրել ես այդ գումարները, դու պիտի հաշվետվություն տաս, ի՞նչ ես արել, ի՞նչ ես արել, ես զարմացա, երբ որ ես մի քանի օր առաջ ՄԱԿ-ի արտահերթ խորհրդի նիստերից գրող ու սեր ցավ է, այնտեղ Ամերիկայի ներկայացուցիչն ասեց 2000 թվականից մինչև 2023 թվականը մենք Արցախին տվել ենք 23 միլիոն դոլարի օգնություն, 23 միլիոն դոլար Միացյալ Նահանգներն է տվել, 160 տոնի 170 միլիոն դոլար Հայաստան հիմնադրամը տվեց այս բանոստում, այսինքն 200 միլիոն դոլար մտել է Արցախ 2020-ից 23 թվականներին միայն օգնության տեսքով, ու՞ր այդ գումարները, ինչի վրա է գնացել, ինչ-որ մի բան Արցախում ավելացել է այս 3 տարվա մեջ, ինչ-որ մի թունել սարքեցին գետ մի տակով, որ կապ պաշտպանեին Հայաստանի հետ և այդ սնունդը տանեին բերեին և այլը, ոչ, լապեցին ու լապեցին նորից ու նորից, ու ոչ մի պատասխանատվություն, և ես սփյուռքի մարդիկ, ախր գիտեք ինչ են անում, դալիս է մի հատ թանկ կոստյում հագած անձնավորություն, Ռոլեքս ժամացուցով բանով սենց կուլտուրական խոսացող մի հատ մարդ, լուրջ դեմքով, դալի կանգնում է սփյուռքի ժողովրդի դեմը, սկսում է խոսալ հայրենասիրությունից, ինչ-որ բիզնեսներից և այլն, ոնց օրինակ այն հատ Քյավառա անասուն կա, արձականության Տիգրան, ով որ եկավ 30,000 դոլար սփյուռքից հավաքեց պատերազմից հետո, ու հելա գնաց, գաշացավ, մարդիկ զանգի ասում են եղբայր 35,000 է, 33,000 դոլար է, դու ինչ արեցի, ինքը հեռախոսնանջատում է, մարդը կար կծում է սեր ցուցակ, այս ես նույնությամբ լուրջ դեմքերով եկել են, հրավիրել են բանկետներ, այդ կուլտուրական տեղերում, ռեստորաններում թանկան, եկել են նստել են բրյանդները հակած մակարիտներով, ադամանդներով տարուրված մեր տիկնայք և պարոնայք, հելել է մի հատ կոստյումով սպիտակ սարոշկով մարդ ճառը ասել հայրենասիրությունից, հանել են ամեն մեկը մի քանի 100,000 դոլար, միլիոնավոր դոլարներ, չեքերը գրել, փողերը տվել են, իհարկե մա թե իրանք մեծ լավություն են արել Հայաստանի Հանրապետությանը, էլ չեն ասել խոսացող երևույթը, այդ գումարները դրել է ծոցը, ու տեղից գնացել է մեկ այլ նահանգ, մեկ այլ երկիր տուն առնելու և այդ ամենը հանդես եկել Հայաստանի Հանրապետության անունից, ես ձեզ պարզապես հայտարարում եմ, ես ուզում եմ, որ մեր սփյուռքի հայրենակիցները լսեն, մեր Հայաստանի Հանրապետության, ասենք ինչ օրինակ բերեմ, հարկադիր կատարման, դատական ակտերի հարկադիր կատարման վարտության պետք ա, ես չգիտեմ դա ոնց ա կոչվում ձեր մոտ,
Իրան կա, հիշում եք այդ մարդու հետ, բանանի արքան։ Դա ավելի հարուստ է, ավելի հարուստ է, քան Ամերիկայում ապրող սփյուռքահայերի 40%-ը միասին գցրած։ Ես հիշեցնեմ, որ այդ մարդու անուն ազգանունը հայտնվել էր Պանամական օֆշորային բանկում Ադրբեջանի նախագահ Ալիևի անվան հետ միասին, այսինքն միտեղ մենք գործունենք ցելի ամբողջ մի երկրի նախագահ կա այդ բանկում, որ ունի միլիոնավոր դոլարներ, եւ գործունենք ինչ-որ միած Քեթրինի Միրանի հետ, ով բանանա իբր թե ներկրում իրականում ցանդանյութ ընդամենը բարձրամբ է 100 միլիոն դոլար դերել 2013 թվականի թվերի դրությամբ։ Եվ այդ մարդը մինչև օրս էլ գտնվում է ազատության մեջ, եւ նման ուղղակի հարյուրավոր, ոչ թե տասնյակ, հարյուրավոր չինովնիկներ եւ պաշտոնյաներ։ Եվ եկեք կարծանագրենք, որ 2018 թվականից մինչև 2023 թվականը առ այսօր այս իշխանությունը չի հրապարակել գոնե մեկ դատարանի որոշում, որով որ նախկիների գոնե մեկ նախարար, մեկ պատգամավոր, մեկ պրեզիդենտ, մեկ պրայմ մինիստր ենթարկվել է քրեական պատասխանատվության։ Զերո։ Արո Գասյան, եթե մոտ ապագայում ունենակ լծակ, որոշում կայացնող լծակ, սփյուռքահայությունը, մասնագետները, ուղեղները առաջարկություն անեն, որ գալիս ենք Հայաստանում ներդնելու մեր ուղեղը, ինչպես որ Իսրայելը արեց, իր ուղեղներին հավաքեց, ստեղծեց պայմաններ սահմանադրորեն, իրենց կրոնական և առհասարակ, ինչպես եք պատկերացնում, գործնական պրոցեսը ինչպես եք պատկերացնում։ Նախ ես ուզում եմ ասել, որ հանրային զանգուցակցության նախընտրական ծրագրի մեջ հենց եկեք եք այդ ուսակցությունները բան փողեք մի կողմի վրա, զուտ որպես մարդ ես միշտ էլ ասել եմ, որ սփյուռքահայը, սփյուռքի մեր ազգաբնակչությունը պետք է մասնակից լինի իր մայր Հայաստանի ճակատագրին, սփյուռքահայությունը պետք է իրավունք ունենա ընտրելու և ընտրվելու, սկսենք դրանից։ Սփյուռքում գտնվող մեր յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության, այսինքն յուրաքանչյուր հայ մարդ, ով գրում է մայրենի լեզուն, ով իրեն հայ է համարում և փաստաթղթերով կարող է ցույց տալ, որ ինքը հայ է, որովհետև կարողական ինչ-որ Ռիտա Ռիկարդելի շրմյա տան ազգանով մեկ ասի, ես հայ եմ, ուզում եմ դառնամ Հայաստանի քաղաքացի, նա պետք է ցույց տա իր ծագումը, որ ոնց որ իր բանի դեպքում Իսրայելի չէ, դու պետք է հիմնավորես, որ դու հրեա ես, այդ դեպքում դու պետք է հիմնավորես, որ դու հայ ես, և լինելով հայ, այդ մարդը պետք է անմիջապես պարզեսված կարգով ստանա Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Եվ այդ մարդը կարող է և ընտրել, և ընտրվել, անկախ նրանից, ինքը Միացյալ Նահանգներում է ապրում, Բեյրութում, Լիբանանում, թե չգիտեմ, Ռուսաստանում, դա բոլորի հայրենիքն է։ Տարանջատել սփյուռքահայություն, տեղահայություն ես համարում եմ սխալ, ես սփյուռքահայի նայել մենակ ինկասատոր, այսինքն ֆինանսական միջոց, դու փողը տու դավ այստեղից, դու իրավունք չունես մասնակցելու ոչինչի, դա շատ սխալ է, շատ սխալ է։ Ինչ վերաբերում է կադրերին, ես ին հաղորդում էի ժամանակ, երբ որ ես վարում եմ իմ հաղորդումները և երբեմն քաղաքացիները հնարավորություն են ունենում կապնվել ին տաղավարը, այս տաղավարը, որ թերեզիս հիմա ձեզ հետ եթերի մեջ է, շատ և շատ զինվորականներ Ֆրանսիայից, ազգային լեգիոն, չէ, ազգային լեգիոն չի, ինաստրանի լեգիոն, հայերեն արտասահմանյան լեգիոն այդպես է կոչվում, այնտեղ մենք ունենք լիքը հայեր, ովքեր ծառայում են այդ ֆրանսական լեգիոնում, այնտեղից են ինձև կապնվել, հունական բանակից են կապնվում, Ռուսաստանի ոստիկանությունում, դատախալությունում և այլ ուժային կառույցներում հայեր շատ-շատ կա, որոնք ասում են, պարոն Ղուկասյան, մենք շատ ենք ցանկանում, երբ որ դուք վերադառնաք Հայաստան և հանրային ձայնագրությունի իշխանություն, ապա գալ և ծառայել Հայաստանի Հանրապետությանը, այո, դրա կարիքը կա։ Ես գտում եմ, որ Հայաստանի զինված ուժերի, Հայաստանի դատա իրավական համակարգում, նամանավան դատա իրավական համակարգում պետք է գոնե մինիմում 40%-ը լինեն սփյուռքից։ Սփյուռքից, որովհետև այդ մարդիկ չունեն Հայաստանում կապող ինչ-որ մի բան, խնամի, զոքանչ, աներ, հարս, փեսա, կիսուր, կեսար և այլն, որպեսզի կարողանան ճանապարհներն օգտագործելով դուրս գալ վրաները և
ճշտում գործադրել, կատարել, եւ այդ մարդիկ ավելի օբյեկտիվ կլինեն իրենց վստահված քաղաքական գործերը վարելուն, հարկային տնտեսությունը վարելուն, նամանամակ այն երիտասարդները, որոնք որ մեծացել կրթվել են Միացյալ Նահանգներում կամ Եվրոպաներում եւ կատեգորի չեն ընդունում կոռուպցիան, իհարկե համար դա խորթ է, այնպես չգիտեն դա ինչ է նշանակում, չեն տեսել, որ կարելի է ոստիկանին փողը տալ ու չեն գնալ, կամ կարելի է գումարը տալ եւ անմիջապես դա տալի դարիջի դուրս գալ, այդ ամենը խորթ է, այդպիսի մարդիկ են պետք, ովքեր որ այդ խորթային միությունից, սովետական միությունից մնացած այդ ժառանգությունը կարճակով հարսուցելը, վերանա, գոնե ես վստահ եմ, որ 100% հնարավոր չի վերացնել, բայց գոնե 80% էլ եթե մենք հասցնենք այդ շեմը, ու չեք պատկերացնում, ինչպես ոչի կկանգնի մայր Հայաստանը այս տանջված, քրթրված, բռնաբարված վիճակից։ Միանշանակ, այո, Սփյուռքը պիտի դառնա մասնակից իր մայր Հայաստանի կյանքին, հակառակ դեպքում այն տեղացի բորենիները ամբողջությամբ կվերացնեն այդ երկիրը, ամբողջությամբ կջնջեն քարտեզի վերից, իրանց ռսահպատակ կամ չգիտեմ ինչ հպատակ կեցվածքով։ Պարոն Ուկասյան, մեզ հուշում են, որ մնացել է մեկ րոպե, պետք է ավարտենք այս լազրույցը, իբրև վերջաբան լսարանը ձերն է, ինչ կուզեի քղել մեր լսարանին։ Ես ուղղակի կխնդրեի Միացյալ Նահանգներում բնակվող մեր հայերին չլինել այսքան անտարբեր։ Հարգելի հայրենակիցներ, 1915 թվականին ձեր պապերը և տատերը բռնեցին գաղտի ճամփան, որի արդյունքում դուք հայտնվեցիք այստեղ, այս երկրում, որը ձեր համար կոչվում է Միացյալ Նահանգներ, մեծ մասը հայտնվեց Եվրոպայում։ Նույնը այսօր սպառնում է մայր Հայաստանի ազգաբնակչությանը, որովհետև այս հանցագործ խումբան, ով 30 տարի շարունակ զարթել է իշխանությունը եւ իրականացրել է ալանթալան, երկիրը հասցրեց նրան, որ մենք կորցրեցինք Արցախը։ Եվ եթե ձեր այս անտարբերությունը սերիս թուրքահայեր նամանավանդ հեղինակություն ունեցող եւ հիշող մի բան իրենից ներկայացնող իրենց կապերով, ֆինանսական միջոցներով թուրքահայերը շարունակել լռել, դուք այլևս չեք կարող խոսել եւ բարձրաձայնել, որ դուք այեք, դուք ունեք պետականություն, դուք ունեք դրոշ, դուք ունեք երբ։ Հայազգը վերասվելու է գրչուների։ Եվ ինչքան էլ դուք փորձեք ձեզ ցույց տալ, որ դուք մեծահարուստ եք, բանկային հաշիվներ ունեք, օլիգարխիա եք եւ այլն, պատրիոտ եք, իրականում ձեր աշկերի մեջ նայող հրեան, ձեր աշկերի մեջ նայող այլ ազգին ասելու է եղբայր, խնդրում եմ ցույց տուր քո երկիրը քարտեզի վրա։ Եվ դու չես կարող ցույց տալ քո հայրենիքը, որովհետև քո անտարբերության եւ լողության պատճառով, քո սառը անտարբերության պատճառով դու կորցրեցիր Արցախը, ապա կորցրեցիր Հայաստանը։ Թույլ մի տվեք այս հանցագործ իշխանությանը հագել Հայաստանի Հանրապետության վերջին էջը։ Սա է իմ խնդրանքը Միացյալ Նահանգներում ապրող բոլոր հայերից։ Շնորհակալություն, պարոն Ուկասյան, այսօրվա հետաքրքիր եւ ազնիվ զրույցի համար, հաջողություն եմ մաղթում ձեր աշխատանքներին, առաջկայում կունենանք հնարավորություն կրկին կիսվելու մեր հայության հուզող խնդիրները։ Ես եմ շնորհակալ հրավերի համար, այլոմ է դուսը կհանդիպեմ։ Շնորհակալություն ձեզ։ Շատ բարի, հաջողություն ձեզ։ Հարգարժան լսարան, իբրև այսօրվա վերջաբան, կուզենայի ձեզ համար ցիտել Խրիմյան հայրիկի նամակից մի փոքրիկ հատված, որպեսի բոլորս ականջներս կրկին անգամ սևեռենք մեր մեծերին, մեր նախնինների, ուրեմն ճշմարիտ խոսքերին։ Նա ասում էր, գրում էր, երբ գնացի Բեռլինի կոնգրես, մեր ժողովրդի իրավունքները բարձրաձայնելու համայն աշխարհով, միայն այդ ժամ հասկացա, որ նախ եւ առաջ պետք է ունենալ իրավունք ունենալու իրավունք։ Այդ իրավունքը նվաճում են զենքով։ Երևի լսել եք երկաթե շերեփի մասին։ Եվրոպական քաղաքակիրթ ազգերը, որոնք մեզ թվում էին օրինապաշտ եւ արդար, խղճահարությունից բացի ոչինչ մեզ չտվեցին։ Ռուսաստանը, որը թվում էր մեր ժողովրդի մեծ բարեկամն է, իր շահերից բացի ոչինչ չէր տեսնում եւ չէր լսում։ Հայ ժողովուրդը կարծես ձմռան սարդամանիքին դրսում հայտված անոթի երեխա լիներ, որի առջև բոլորը փակեցին իրենց տան դռները։ Հայ ժողովուրդը անտեր էր, բայց ամենից կարևորը, որ ես հասկացա, այն էր, որ մենք
տերեր չպետք է փնտրենք դրսում։ Այսօրվա տիպիկ օրինակ և դաս բոլորիս համար։ Ստեսյուն ձեզ, կանդիպենք առաջիկայում նորություններով։